Кристаллайн, Хамов Джур, Патмакан Ахпюриц. Համարձակության համար ես իմ շնորհակալությունն եմ ուզում հայտնել պետական քաղաքական գործիչ Նիկոլ Փաշինյանին, որ երեկ իր ելույթում ՀՀ քաղաքացիներին ասաց այն ճշմարտությունը, որ ունեցել ենք։ Այդ ովքեր են ասում։ Ես ասել եմ Խաչատուր Սուքեսյանը, Նիկոլ Փաշինյանի մասին, այսօր ազգային ժողովում Հայաստան ամեն ինչ անելու է, որ խաղաղության օրակարգի դրամաբանության ավարտը հասցնի, ազգային ժողովում հայտարարել է Սուքեսյանը, դրանից առաջ էլ թուրքերի հետ կապված ինչ էր ասել։ Առիթրաշրջանային կապերի մասին է խոսել Թուրքիայի ու Ադրբեջանի հետ եւ տեսեք, երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյան եւ Սերժ Սարգսյանին էլ ինչու Ղարաբաղի խնդիրը չլուծեցիք։ Դե այդ ասողին բոլորը ճանաչում են։ Հիմա դուրս եկեք Երևանում 100 հոգու հարցրեք, եթե 100-ից 95-ը կամ 6-ը բացասական չասի, ես խիստ կկասկածեմ։ Բոլորը ճանաչում են, բոլորը գիտեն այդ մարդը ով է, ինչ բիզնես արի, իրան թողենք էլ իր քաղաքական այդ ելույթները, իրանք բաներ են, հարուստներ են, այդ հարուստները միշտ իրանց խնդիրներ են ունեցել, իրանց գործերն են առաջ տարել։ Հիշեք Նժդեհի խոսքերը հարուստների մասին, ինչ էր ասում հարուստների մասին, երբ որ կոտորում էին, ասում էր, որ Հայաստանը հայերը այնքան բանը, Արևմտյան Հայաստանի մի ռեգիոնը, Իզմիրի շրջակայքում ռեգիոնը, այդտեղ եղած հարուստները կարող էին գնել աշխարի 3/4 խիղճը, խղճմտանքը հրեաբար, հետ էլ աշերտում, հրեաբար, կարային տանային փողով բանով ունենց անեն, որ հայրին չկոտորին, բայց իրանք չեն արել դա, հրեաները դա արեցին ու թրկեցին իրանց անապատ տեղը, սարքեցին երկիր, այսօր աշխարում իրանք իրավունք ունեն բարձր բանով մանգալու, հայրը դա չարեցին, հրեաների ժամանակին հրեաների գրիշն ու գումարը, հարստությունը իրար հետ պայմանագիր կնքեցին, ասինքն գիտակից մարդիկ, քաղաքական մարդիկ, մտավորական մարդիկ եւ հարուստները իրար հետ պայմանագիր կապեցին, որ հանուն Իսրայելի ծառայեն։ Մեր հարուստները ուր են, ուր են մեր հարուստները, ո՞ւմ է պետք այդ իրանց հարստությունները, փախել են ամեն մեկը միանում, իրանք պետք է բոլորը կամ այս կամ այն կերպ ճանապարհներ փորձեցին գտնել, իրանց պետք է կանչել, իրանց առաջ պետք է դնել խնդիր, ասել, որ Նիկոլի պես չէ, որ պետք է փրկության կոմիտեն ստեղծվի ու իրանց կանչեն, ասեն ամեն մեկը տայ այսպես պիտի ֆինանսավորեք այդ փողերը, որ ունեք, դրանից հետո դուք իրավունք կունենաք այս երկրում լիարժեք ապրելու եւ ձեր բիզնեսները շարունակելու, եթե չէ ուրեմն դուք պատժվելու եք, այսինքն հայկական կապիտալը պիտի ծառայեն նաեւ հայկական խելքին, մենք այդ մարդիկ ունենք, մենք աշխարհում մեկ մարդիկ ունենք, մեր հետ դժվար է, թող սա Ալիևը լավ հիշի, ինքը հայերի հետ գործ ունի, հայերը պատահական ժողովուրդ չեն, հատ-հատ սատկացնելու են սաղին, ովքեր հայերի դեմ ադուս եկել, հա այդ գիտեն, բայց նաև սատկացնել գիտեն, 2000-ից ավել թուրք են սատկացրել, թուր ինչի՞ չէ նաև հայեր, որոնք թրքաբարո ապրել են ու թուրքերին են ծառայել, հայերը սատկացրել են, այդ մենակ այդ Էնվերն ու Թայլատու բանը չեն, 2000 հոգի սատկացրել են հայերը, թող ինքը լավ հիշի, ինքը վերջ-վերջով կին ունի, երեխեք ունի, թորներ, մորներ եւ այլ հարստություն, բան, ման, այդը տենց հայերի ձեռքից չես բռնի, հայերի հետ կատակ չի կարելի անել, ինձ զանգում են Ռաստովից, ինձ զանգում են Կրասնոդարից, զանգում են Մոսկվայից, Պիտերից, բոլորը ոսմոխո ամոթուս գետինն ենք մտնում, որոշեք ինչ ենք անում, սաղս հավաքվենք անենք, սենց չի լինի գլուխը կախ ապրել, մենք չենք կարող ապրենք, մենք տեսել ենք հաղթական երկիրը, հաղթական մարդիկ կան ու մեր ձեռով այդ տեղը, մենք այտենց չունենք ապրելու, թուրքերը պետք է խեղճանան հայերին տենալուց, Էրդողանը աղվես է, ինքը շատ լավ հասկանում է, հիմա այս ոչխարին է բրդի առաջ այս բանին ու սրա ձեռով ամեն ինչ անում, բայց սա թող հասկանա, ես կարծում եմ ինքը լավ էլ հասկանում է, ուղղակի տարբերակ չունի, ես էլ անգերակը խոսքը Վալիևի մասին է, ու թող ինքը իմանա, որ ինքը պատասխան, ինքը ոչ մի տեղ չի պրծնի հայերից, հենց այդ միասնությունը եղավ, հայկական միասնությունը, իմացեք, կարող է պարզվի, որ Ալիևի վարորդը հայ ազգությամբ, այդ վարորդն էլ իրան ուղարկելու այն աշխարհ, լավ է, որ այդպես եք մտածում, բայց մյուս պարագայում ես համոզված եմ, որ եթե Ռամիր Սաֆարովը միջև հիմա ապրում է, ապրում է, այո, չի ապրում, ոնց էլ արդեն մի քիչ ուրիշ բանի մասին է խոսում, այնպես որ Ռաստովում ապրող հայր, լավ է, որ ոգևորված եք, այլ Կրասնոդարի մասին չեմ ասում, Կրասնոդարը այսօր իմ թիրախում է, այդտեղի հայերի մասին,
Ուրիշ որտեղի հայրն են այնտեղ շատ ավելի բան հերվից զիլ։ Պիտեր Մոսկվա սաղ տեղերի հայրն են կատաղած են, հայրը չեն կարա, հայրը պետի տան իրանց կրիվ, եսի կրիվ չէ, եսի հայրը կատաղած վիճակում են։ Ոնց որ դավաճանության արդյունքում պարտություն են գրել ժամանակավոր, բայց այդ բանը չի, հիմնական մեր կռիվը դեմնա, ու մենք չենք կարա պարտված ենք, որովհետև մենք հաղթակաճյուղը մնում է ազգակործան պատուհանին հեռացնել, բայց այս փուլում այսօր Արցախի իշխանությունները ռազմականն էլի տան, իշխանությունը հայտարարությամբ են հանդես եկել եւ նշել են, որ իրենց համար մերժելի է այս կարգավիճակի իջեցումը, սա նշանակում է Արցախը հայաթափել եւ նշանակում է Արցախը տանել ցեղասպանության, այս կոչին պիտի ընդառաջ գնանք եւ Սփյուռքի հայությունը եւ հատկապես Հայաստանի ընդդիմությունը, չեմ ասում խորհրդարանական ընդդիմությունը, այս ուղությամբ ահու բարձրացնի քայլեր անի, չմոռանալով գլխավոր գերխնդիրը եւ նպատակը՝ օր առաջ հեռացնել ազգակործան պատուհասին։ Դու բնական ես իհարկե։ Շնորհակալություն։ Հյուրներ՝ Համերաշխություն կուսակցության նախագահ Սարգիս Ավետիսյանը, մնացեք մեզ հետ, քիչ անց ուղի եթերում կլինի Մարինե Խաչատրյանը, իսկ ժամը 4-ին մենք նորից կլինենք ուղի եթերում, հյուրներ լինելու Արմեն Գրիգորյանը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։